Մարդուն, երբ որ պատերազմը ավարտվեց, Ստալինը ուղարկեց Օդեսայի մարզ կոմանդուշի օկրուգում, այն էլ մարշալին սովետական միության։ Իմաստը մենք վատ բան չենք ասում, երբ որ մարդուն ասում ենք վերադարձիք աշխատանքին, որտեղ ինչ է նշանակում քարոզ արշավի ժամանակ, Փաշինյանի մատը կտրեմ, կոխեմ համապատասխան տեղը, Վիտոն այդ զոհերը տվել են, Վիտոն է տվել, կոմանդոսը փախել է, ես եմ եկել փրկել։ Ուրեմն Արտուր Մկրտչյանը ինքնասպանություն է, կնիկն է սպանել, ատրճանակն ու բանը սա իր մոտ է։ Այսինքն ամբողջ քարոզ արշավ է, այս մարդը կառուցում է կեղծիքի ու սրտի վրա։ Արցախցին չի մանա ով է իրական Սամվել Բաբայանը։ Հեսա կադրերը թող նայի։ Ինքը ասում է ես իմ ելույթներում որևէ մեկին չեմ կպնում, չեմ փնովում։ Էկրանի առաջ գեղեցիկ խոսում է։ Կադրերը ցույց են տալի, որ ինքը բոլորի բանի հասցեին ամենաստոր ստերն է ասում։ Հիմա ինչ պաշտպանել։ Ինքը կարա է մյուս գեներալ Արցախ հերոսի հադրարձան են տանկի կողքը կանգնացնեն։ Իրան էլ կուղարկեն դզող փչողի մոտ, եթե ձեր մի հատ արձան կսարքեն։ Հերիք է լավ, ո՞ն է լավ, ժողովրդի հաղթանակը, այն որ ժողովուրդն է տարել, ինչ որ կոնկրետ անձանց վերագրել, որոնք կարող է շատ ավելի բացասական դերակատարություն են ունեցել, եթե իրանք չլինեին շատ ավելի մեծ հաղթանակներ կունենայինք։ Մարդիկ թող իրանց ուրեմն մարդավարի պահ է։ Թե հասարակությանը խապեն ուրիշ բան ասել, գալիս են էկրանի մոտ, քնքուշ աղավնիներ են դառնում, ուրիշ բան են ասում։ Ուրեմն ուսես բազմաթիվ կադրեր կա, որոնք կարելի է ցույց տնել։ Ես ասում եմ, ես չէի ուզում այս վեճը, ինքը մտավ այս վեճի մեջ։ Չգիտես ինչու ուզում էր ցույց տալ Արցախով, որ եթե ես կարող եմ Իսակուլյանին ինչ-որ բան ասել, դե Իսակուլյանն էլ ընդեղ չգիտեմ, ունն է պաշտպանում, ուրեմն ես ամեն, չէ, ամենազոր չի ինքը, քե շատ փոքր մարդ է Իսակուլյանին բան ասելու համար։ Հիմա ես ուղղակի ցույց եմ դնում բոլոր արցախցիների, հայաստանցիների, թե ով է եղել իրականում սա։ Մեր կայքը մտեք livenews.am, ընդեղ մեկ այդ բոլոր կադրերը դնում ենք եւ դնելու ենք։ Չի կարելի, որտեվ հաջորդը մարդը, այո, լումա ունի, այդ լումայի համար գնահատել են իրան, բայց եթե դու հերոս ես, երկրի պարզ ասում է, չէ ինչ կարևոր է, որ երկրի ղեկավար է, ինձ ասել է բաժի բոզուկ, ես իրան խփեի ու հրաման եմ տվել, գնան խփե, շատ էլ մտածված եմ արել։ Քանի օքի իրա պատճառով նստեցին, այդ նույն մարդը հետո իրան ներում շնորեց, երեկ էլ ասում է, իզ ներում չեն շնորել, ներում հրավանագիր կա ներում շնորելու։ Սա է, որ ես ուզում էի ներկայացնել, ես շատ կարևոր եմ համարում սա։ Այդ մարդը նույնպես եմ կրկնում, էկրանին ուրիշ բան է ասում, եթե մենք հասարակության մեջ ուրիշ բան։ Խթը։ Պարոն Սագուլյան, եթե գանք Հայաստանին, հա, երեք վարչապետը բավականին ոչ ելույթ ունեցավ նորից, նշեց, որ ամբողջ կյանքում նախկիների մասին խոսելով, օտարերկրացիների մեջ բերվում ոտքերը լիզել են, գալիս են Հայաստան, պատմից են խոսում, ձեզ համար պարզ է մասիններին կխոսում, եւ եթե գնահատեք, ես այսօր համամուլու ասելիս եմ, նվիրում եմ բացառապես այս խնդրին, ես չեմ ուզում տարածվել, որ այս հիմնական խնդիրը սա է։ Չեմ կարդացել թե Նիկոլ Փաշինյանը ինչ է ասել, չեմ հետևել ցավոք սրտից, բավարար եմ եղել այս նյութերի պատրաստման, հիմա դե այդ առաջի դեպքը չի, վերջի դեպքը չի, եթե մարդիկ ինչ-որ բաներ են ասում։ Հիմա իրան ես վստահ եմ, ես մի անգամ ձեզ տեղ ասեցի, որ կորոնավիրուսը գալու է փրկի այսօրվա իշխանությունների խայտառակությունից, հիմա կորոնավիրուսը եկել է, վստահ եմ կփրկի իրան, կհասկանան, որ չի կարելի մասսայական միջոցառումներ, երբ որ ամենամեծ երկիրը, Ամերիկայի նման, Ամերիկայի միացյալ նահանգների նման երկիրը, Դոնալդ Տրամփը իր հանդիպումը բաների հետ դադարեցրել է։ Հիմա Հայաստան արդյոք ունի այդ նույն հնարավորությունները, որ այս հանրավակները անում են մարդկանց, պատկերացրեք, այդ վիրուսը շատ արագ է տարածվում, շատ արագ։ Հիմա եթե իրանք պետության մասին են մտածում, տեսեք իրանց 7 հատ ավազակի ինչ-որ բան սարքելու համար, ծառայողական դատարանի անդամ։ Իրանք գնում են այս խայտառակ նախ հանրաքվեի, երկրորդ էլ այդ հանրահավաքները հավատացեք, որ այդ կորոնավիրուսը եթե տարածվեց, Հայաստանը այն երկիրը չի ու այն միջոցները չունի, որ կարողնա դրա դեմ առնել։ Կան ուրիշ հարցեր, ընկերներ։ Դա շատ կոնկրետ է, չէ՞, երեկվա այն ոչ
հասկանալի չէ, որ դա նայվողված էր պարոն Վանեցյանի հետ, Արմովիչ կասեք, որ ախր չեմ լսել, բերո գնում են, այսպես է ասում, գնում են Եվրոպաներում են, կամ Ռուսաստանում են, դրսում են, Ռուսաստանում են, հա, հյուրանոցներում են թանգարանում, քան Հայաստանում, ես չգիտեմ, ես էլ եմ Ռուսաստան գնում, մնում եմ աղջկաս տունը, այնպես որ ոչ մեկին չեմ տեսնում, չգիտեմ, եթե ում նկատի ունեն, դա ու որ նկատի ունեն, թող նրան արձագանքեն, ես որ գնում եմ հյուրանոցներում չեմ մնում. Չգիտեմ ու մասն է խոսք, չեմ կարտացել, իսկապես չեմ նայել այդ ինչ է ասել, ես չեմ ուզում ես թեման խառնել այդ մյուս թեմաների հետ։ Իսկ ընդհանուր ինչ մտնոլորդ է Արցախում տիրողը։ Արցախում ասեմ, մնացած բոլոր թեկնածուները ոչ մի խնդիր չունեն, նրանք ինչ ասում են բաց, ասում են պարզ, ասում են առանց վախենալու, բայց միակ մարդը, որ ես, հա, իմիջայլոց, ամենակարևորը, երեք պտի Սամվել Բաբայանը կամ Մայլանը գնային Մոսկվա ապացուցելու համար, որ Իսակուլյանի ասածը, որ իրանց մուտքը հարգելափակ, ես հույսով եմ, ես նույնիս խորհուրդ էի տվել, իրանք կարային Բելարուսիայով գնային Բելարուսիա, Բելարուսիա Ռուսաստան սահմանը չի ստուգվում, գնար մի հատ թաքուն մի ձևով կարմիր հրապարակում սելֆի անել, ուղարկեր էլի, հին նկարներից ուրին դե սելֆի արած, ուզում նոր նկար տեսնել, դե էլ իմիջալոտ, տեսեք ասում են սուտ է ասում, մենք սուտ եմ ասում գնացել։ Լավ, շնորհակալություն։ Մեկ էլ Սամվել Բաբայանի փողերը որտեղից, ինքը որոշել է, տեսեք չեն սպասում, ասում է, որ բան հանկարծ իրանք հաղթեն, չգիտեմ իրանք, ինքը ոչ մի ցուցակում չկա, այդ նշանը եթե Մասիս Մայլանը հաղթի, կարող են Իսակուլյան Սամվել ջան, դա ինքան փոքրիկ դատելու համար։ Ինչ են անել ձեզ։ Կարող է տանի դատի, ես պիտի պատասխան տամ դատարանների առաջ։ Մտածի մտածել եք։